ժամից ավել ասպասում են տրանսպորտ չկա։ Գիտեք, որ այսպես է լինելու այսօր։ Դե բնական բան է, այսօր ամսի 1-ն է պետք հավաքեն ժողովուրդը, որ գնան դեպի քաղաք։ Դուք չեք գնալու հանրահավաք։ Աշխատում ենք որ գնանք, բայց որ սենց է վիճակը, սպասում ենք տրանսպորտի։ Տեսնենք ոնց է։ Ինչքան ժամանակ արդեն սպասում եք։ Դե քիչ ժամից ավել արդեն սպասում են։ Տրանսպորտ չկա։ Ավտոներն էլ են քիչ անցնում մայրուկ եւ։ Չկա, մեքենա չկա, հեսա կանգնած տեսնում եք ինչքան մեքենա է անցնում։ Մենակ սեփական մեքենաները, տաքսիներն էլ չկան։ Գազելներին էլ են հրահանգ տվել, հա, արդեն։ Այդի տեղյակ չեմ, բայց չկան, գազելները չկան։ Մուսալերից եք դուք։ Այո։ Առավոտյան ժամը 9-ին անցկես էր դուրս եմ եկել, 10-ներ արդեն ունեմ ավտոբուս չկա շենքերը։ Ինչով էր դա պատճառաբանվում։ Ես չգիտեմ, ինչ որը փակում ա եղել, ասեմ։ Չգիտեմ։ Ճանապարհները փակ ա։ Էլ այդքան չգիտեմ։ Հանրահավաքով ա պայմանավորված։ Այո, ես գիտեմ։ Պաստորին առավոտից չեք աշխատում։ Մեկն է Երևան գնացող, բայց չեմ տանում։ Ինչ են պատճառաբանում։ Իսկ ինչ են պատճառաբանում։ Տրանսպորտը առավոտից փակ է, լսել եք այդ մասին, որ գազելները չեն գործում։ Բայց գնացողները են, մեքենա, ոգով կարում ես գնում ա։ Դուք էլ եք գնալու։ Այո։ Անպայման, ես կազմակերպիչներից մեկն եմ։ Մետա։ Չէ՞։ Բավո։ Մանակի ջան։ Մեռնելը որտեղ խրխրալս որ։ Հա, բայց։ Դենը մեծ էր, համարն ասեք, որ հանկարծ մի հատ անարդարություն տենան, զանգարենք ձեզ։ Իհենց հիմա կտամ։ Հա։ Էս բոլոր մարդիկ պատրաստում են հարահավաքի։ Բայց ես հուսով եմ, որ դու եկավարությունը չեք ներկայացնում։ Ո՞նց ես ապրում, քո կյանքից պատմում։ Չեմ ապրում, ի՞նչ չեմ ապրում, այնտեղ քո հալովոր եք հասկացնում, ի՞նչ։ Զոված փորով։ Բայց ի՞նչ, հուրա մեր երկիրը ղեկավար, հուրա մարդ, որ մեկ էլ լավ ապրեք, հա չի չէ։ Հան ղեկավար ապրում եք, իսկի չունենանք ավելի լավ։ Եթե մենք էլի։ Չեք պատրաստում այսօր հանրահավաք գնալու։ Բա ո՞նց եք, պետք է թան բայց ճանապարհները փակել, ավտոբուսը չկարկելել է։ Ինչով է տանք։ Դու փողկա մարի տանք։ Չէ, գե տանք, եթե ավտոբուսները չեն աշխատում։ Հա։ Այդ փակունն Բոբ դու խոսա։ Պաստորին գազելի եք սպասել, պապի ու չի եկել գազելը։ Ինչպես։ Ավտոբուս եք սպասել, չի եկել, չէ։ Հա, ավտոբուսներ չի աշխատում, ակել են, չեն գոր չեն աշխատում ավտոբուսները։ Չենքո։ Ամեն դեպքում գալու եք հանրահավաք։ Դե եթե հնարավորություն ունեցա, որի փող ունեցա, տաքսի ու մի բանով կթա էլ։ Դուք էլ եք գնալու հանրահավաք։ Հիմա մինչև ժամը 4-ը։ Դա խաղ եք խաղալու։ Չէ։ Ժամանակ հասկացնեք։ Լավ ժամանակ։ Ժողովրդանը բազմենք։ Մինչև իր քաշկես։ Հետո ի՞նչ կար բազմենք։ Չանք չէ դա թե։ Ոստրա։ Դու գիտեիք արդեն, որ առավոտից ճանապարհները փակ են ունելու։ Այո, մեն ցույցի ժամանակ էլ ճանապարհները փակ են։ Չկա ցույց են արը, ճանապարհները ավտոբուսներ չեն ուսանողները չեն գնացել։ Բանը դա։ Մարշրուտի ավտոբուսներն էլ չեն դու։ Մարշրուտներ չկա այսօր բան։ Թուրքը փակ են։ Ոստիկանները չեն եկել, չեն նեղացրել ձեզ այսօր։ Ինչ են գնում էր եղածնեն։ Մենք պետք է նեղացնենք նրանց այդտեղ աղալու։ Նրանք կգան։ Բարձից բարձ ասեմ, անգործությունից է, որ ժողովուրդը հավաքվել են այստեղ։ Պետական ոչ մի հովարամորը չկա ժողովրդին աշխատանքով ապահովելու, բավարարելու համար։ Գործարանները փակ, ֆաբրիկաները փակ, դաշտ գնալու ոչ մի հնարավորություն չկա, որովհետև վարձատրություն չկա։ Խելոք ցույց են ժողովրդին, էլ ինչ են հարցնում, ինչ են ուզում ժողովրդին։ Ինչի՞ պետք է այս երիտասարդությունը, այս կանմարտությունը, այս հավաքվածները ստեղ անգործությունից թափառում են, գողություն են անում, ավազակություն են անում, մի կտոր հաշ չարելու, մի կտոր հաշ վաստակելու համար։ Էլ ինչ ասենք, ինչ խոսենք։ Ահա, ահա։ Եվ ասամ որ։ Ո՞նց է նա արել։ Նա մարդ է։